Շնորհակալ եմ, հարգելի խորհրդարան, հարգելի մարդվիրանքների պաշտպան, հարգելի գործընկերները, սուղակի որպես նախկինում իրավապաշտպան գործնեություն իրականացրած մարդ, ուզում եմ ասել, որ գոնե ես 2001-ից մինչև 2012 թվականը, մինչև ազգային ժողովի պատգամավոր ընտրվելը, զբաղվել եմ մարդու իրավունքների պաշտպանության և կրթության գործով, եւ ես իմաստով շատ լավ պատկերացնում եմ, թե ինչ է մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, ինչպես պետք է այն գործի, ինչքան բան է կախված պաշտպանի ինստիտուտի եւ հենց անձամբ պաշտպանի հեղինակությունից, եւ ինչ պետք է անի կամ ինչ պետք է չանի իշխանությունը, որպեսզի պաշտպանը կարողանա իր առջև դրված խնդիրները լուծել եւ իր առաքելությունը պատշաճ իրականացնել։ Այս իմաստով ուզում եմ ասել, որ Հայաստանը դառնում է բացառիկ երկիր, որովհետև մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը բախվում է մի իրականության հետ, որը որ աշխարհում ոչ մի մարդու իրավունքների պաշտպան չի ունեցել։ Դա փորձ է, դա գիտելիք է, դա նոր հարթվող ճանապարհ է, ինչու, որովհետև ոչ մի մարդու իրավունքների պաշտպան չի պատկերացնի, որ ինքը հարևան պետության գործողությունների արդյունքով կհայտնվի մի իրավիճակում, որ պետք է ոչ միայն պաշտպանի մարդու իրավունքները, այլ իր փաստաթղթավորած մարդու իրավունքների զանգվածային ոտնահարումները պատերազմական հանցագործությունների, ռազմագերիների նկատմամբ վերաբերմունքի, այլևս դառնում են միջազգային հետաքննության առարկա, միջազգային տաբերացիաներում, թե փափուկ իրավունքի տարածքում, թե կոշտ իրավունքի տարածքում հստակ օգտագործելի տեղեկատվություն։ Եվ այս իմաստով մեր մարդու իրավունքների պաշտպանը բախվել է մի իրավիճակի հետ, որ փորձ էլ չկար, որ ուսումնասիրեին, թե ինչը ոնց անեն և ինչպես արձագանքեն այն խնդիրներին, որը մենք ունեցանք Գեղարքունիքի մարզում, մինչ այդ Տավուշի դեպքերից հետո, Գեղարքունիքի մարզ, Սյունիքի մարզ, և այս իմաստով նաև այն արշավները, որոնք որ հարևան պետությունը ըստ էության կազմակերպում է ընդև Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի։ Այս իմաստով ես կարծում եմ գործունեությունը ամբողջությամբ հաջողված է, խորհրդարան է որպես մարդու իրավունքների պաշտպանին ընտրող մարմին, առանց վերապահումների պետք է ամբողջությամբ աջակցի և բոլոր ռեսուրսները տրամադրի բյուջեն հաստատելու ժամանակ մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտին, որտեղ մենք այս փորձով արձանագրում ենք, որ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտը մի նոր հարթություն է բարձրացել, որը նաև աշխարհի համար ուսումնասիրության առարկա է, նաև տարբեր երկրներում մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտները, մարդու իրավունքների պաշտպանները շահագրգիռ են և ապագայում էլ ուսումնասիրել են այդ փորձը, որ իրենք իրենց գործնեության մեջ կիրառելի դարձնեն։ Մյուս կողմից նաև Պաշտպանի ինստիտուտի վերջին շրջանի գործունեությունը ես տեսնում եմ նաև արտաքին, Հայաստանի արտաքին քաղաքականության տիրույթում բավականին կարևոր։ Օրինակ ես որպես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովի պատվիրակ մարդու իրավունքների պաշտպանի զեկույցներն եմ օգտագործում մոնիտորինգի հանձնաժողովում իմ գործունեությունը կազմակերպելիս, ելույթներ, փաստաթղթերի շրջանառություն, այսինքն այն ապացուցական բազան, որ օմբուդսմենը ներկայացրել է, և դա գնահատվում է որպես անաչառ ինֆորմացիա, թե մի բանա ինչ-որ պատվիրակ ինչ-որ բան է պատմում, մի բանա, որ պատվիրակը հղում է կատարում մարդու իրավունքների պաշտպանի զեկույցին, որը ունի ակ արգավիճակ, որ Եվրոպայի խորհրդում բոլոր աշխատող մեր պատվիրակները կարծում եմ առնչվել են իրավիճակին, որ մարդիկ ասում են դուք շատ լավ մարդու իրավունքների պաշտպան ունեք կամ հետաքրքիր է ձեր փորձը եւ այլն։ Ես այդ իրավիճակում հայտնվել եմ եւ կարող եմ ասել, որ շատ քիչ բաներ ունենք, որով որ հպարտանում ենք, ուրախանում ենք մեր պետական կառավարման համակարգում, բայց մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտ որպես էլի պետական ինստիտուտ այս իմաստով ինձ համար բացառիկ նշանակություն ունի։ Ես 2012 թվականից կարող եմ ասել, որ շատ եմ առիթ ունեցել մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի հետ կապված կարծիք ասելու, ելույթ ունենալու, չգիտեմ, քննադատելու, բայց այս իմաստով երևի թե սա այն դեպքերից է, որ պետք է ուղղակի արձանագրեմ, որ հիացած եմ այդ կատարված աշխատանքով,
Պարոն Թաթյանի ճիշտ է, որպես միայն մարդու իրավունքների պաշտպան չեմ ճանաչում, այլ իրավապաշտպան դաշտից եմ ճանաչում, բայց ինձ համար նոր բացահայտում է եղել նաև իր գործունեությունը որպես մարդու իրավունքների պաշտպան, այդ ինստիտուտը ամբողջությամբ նորովի այլ ձևով դարձնելու մի բացառիկ կարևոր հանգույց։ Բայց մյուս կողմից նաև ուզում եմ այստեղ արձանագրենք, որ որևէ մեկը չգիտեր, որ պատերազմից հետո մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտը այսքան կկարևորվի։ Օրինակ ես մտածում էի, որ մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտը մեծ հաշվով ինչ պետք է անի պատերազմից հետո, այն ինչ որ մեզ հետ տեղի ունեցել է այս իրողություններում, բայց ակնհայտ մեզ համար նաև նոր իրողություններում նոր ձևով գործելու մի դաշտ է բացվել, նոր հնարավորություն է բացվել ընդդեմ Ադրբեջանի վայրագությունների, այս ամեն ինչը փաստաթղթավորել և հետևողական լինել, որ պատերազմական հանցագործությունների համար Ադրբեջանը պատժվի։ Ճիշտ է, 16 թվականի ապրիլյան պատերազմից հետո սրա մասին խոսել ենք և բավականին բան արվել է, բայց շատ կարևոր է, որ այն ինչ որ արվել է նաև արտաքին քաղաքական գերատեսչությունը, արտգործնախարարությունը, այդ փաստաթղթավորված այդ ինֆորմացիան օգտագործի։ Եվ այն ժամանակ ենք լոբինգ արել, հիմա ենք լոբինգ անում, մենք խորհրդարանականներս խորհրդարանական դիվանագիտության մակարդակում դա անում ենք։ Եվ վերջին բանը, որ ուզում եմ ասել պաշտպան ինստիտուտի հետ կապված, դա այն է, որ գիտեք, պետք է մենք մեր ժողովրդին բացատրենք, իրազեկենք, պարզաբանենք, որ պետք է ակնկալել մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտից այն, ինչի համար նա սահմանադրությամբ և մի մասին օրենքով լիազորված է։ Եվ շակնկալենք այնպիսի բաներ, որ ընդհանրապես կապ չունի մարդու իրավունքների պաշտպանի գործնեության հետ։ Հորիզոնական հարաբերություններով մարդու իրավունքների պաշտպանը անելիք չունի։ Նրա գործնեությունը ուղղահայաց հարաբերությունների մասին է, պետություն մարդ, պետություն մարդ։ Եվ այս իմաստով նաև կարծում եմ բավականին, ես այս վերջին շրջանում հասկացվածություն տեսնում եմ, չնայած նաև տեսել եմ, որ ինչ-որ պաշտոնյաներ բողոքում են, որ ինչի մարդու իրավունքների պաշտպանը մեզ չի պաշտպանում, մարդկանց պետք է բացատրել, որ ՄԻՊ-ը կոչված չի պետական մարմիններին պաշտպանելու, այլ ընդհակառակը մարդուն պաշտպանումը պետական մարմինների առջև։ Ես շնորհակալ եմ պարոն Թաթյան զեկույցի համար, բավականին համապարփակ մանրամասն զեկույց է, շատ եմ կարևորում դրա անգլերեն տարբերակները ձեր բոլոր հայտարարությունների և զեկույցների, որովհետև մեզ օդ ու ջրի պես դա պետք է գալիս, այսինքն ինչ որ հայերեն է օպերատիվությունը թուլանում է, մինչև թարգման է, ես մինչև բան, շատ կարևոր է, որ աշխատակազմը միշտ թարգմանում է և միշտ մենք ունենք անգլերեն տարբերակները։ Շնորհակալություն, և ես կարծում եմ խորհրդանում կա այն մտնոլորտը, այն հասկացվածությունը, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ մարդու իրավունքների պաշտպանը այն ինչ որ արել է ավելին անի։ Շնորհակալություն։